Պարոն Վարդանյան, նշեցիք ռազմական դրության վերաբերյալ, ինձ հետաքրքրեց արդյոք կառավարության որոշումը, որը ընդունվել էր ռազմական դրությունից բխող, պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովում քննարկման առարկա դարձել է թե ոչ, հաշվի առնելով այն, կարծում եմ, ակնհայտ հակասահմանադրական կարգավորումները, որոնք կային, հատկապես խոսքի ազատության սահմանափակման մասով, որը վստահ եմ հետագայում տեղյակեք սահմանադրական դատարանն էլ հակասահմանադրական էր ճանաչել։ Մյուս հանգամանքը նշեցիք պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի հսկողական գործառույթ, ուզում եմ հասկանալ, նաև փորձից վստահ եմ կհիշեք նախկինում, սահմանադրական դատարանի որոշումների կիրարկումը ապահովելու օրենսդրական փոփոխությունները կատարելու մասով պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովը միշտ կարևոր դերակատարում է ունեցել, ինչ գործողություններ են այդ մասով կատարվել։ Մյուս հանգամանքը, որը ևս կուզենամ անդրադառնալ, դա ԲԴԽ անդամներին է վերաբերում, տարիքային սահմանափակման վերաբերյալ հետարքիր է ձեր դիրքորոշումը, այսինքն արդյոք նորմալ է, որ ԲԴԽ անդամները հանդես կան որպես դատարան, բայց մեկը լինի 65 տարեկան մինչև լինելու սահմանափակում ունեցող, իսկ մյուսները ոչ։ Մյուս հանգամանքը, իհարկե պարոն Մամիջանյանը այդ հարցը բարձրաձայնեց, բայց գործերի մակագրման համակարգի հետ կապված, դուք նշեցիք, եղածը մի քանի տարի է ինչ այդ համակարգը կա, իդեպ 7 տարվա մասին է խոսքը, դա կարծում եմ արդեն որոշակի փորձ իրենից։ Իմ տարիքում մի քանի տարի է, էլի։ Ես բոլոր դեպքերում ավարտեմ հարցս, ամեն դեպքում հաշվի առնենք, հա, 14 թվականից նման էական լուրջ բարեփոխում ա եղել։ Ու հիմա հասել ենք 2021 թվական, հետ են գնացել, կարելի ասել, դինոզավրների շրջան։ Հիմա այդ պայմաններում նորմալ եք համարում, որ մենք արդեն երկու շաբաթա ինչ որևէ նորմալ օրենքի հիման վրա ստեղծված դատարան վերաքննիչ քրեականում չունենք, եւ առհասարակ առաջին ացյանում գործերը տեղյակ եք միջ դատական վարույթում ինչպես է իրականացվում մակագրումը։ Ոչ, տեղյակ չեմ, կարծիքով չպետք է տեղյակ լինեմ, դա եթե ինչ-որ տեղ ասեք, որտեղ այն լիազորությունների մեջ նստած, որ ես պետք է հետևեմ, թե առաջի ացյանի դատարանում ինչպես պետք է լինի մակագրումը, ես կպատասխանեմ, բայց գնամ սկզբից։ Առաջին ռազմական դրության վերաբերյալ որոշումը, գիտեք, ներկայացումը կառավարության կողմից, այդպիսին սահմանադրական կարգավորումները, և ազգային ժողովը կարա, չգիտեմ, այլընտրանքային որոշմամբ վերացնի այդ, այսինքն դա նիստը, հատուկ նիստը, զուտ փաստաթուղթը, այդ ռեժիմը հաստատելու, լեգիտիմացնելու նպատակ ունի, սա մեկ։ Երկրորդը, դուք ինքներդ նշեցիք, թե որտեղ կարելի դիմել, եթե գտնում եք, որ հարցը այս կամ այն հարցը հակասահմանադրական է։ Երրորդ, անդրադառնալով դատական, կներեք, բարձրագույն դատական խորհրդի անդամներին, պետք է նշեմ հստակ հետևյալը, որ բարձրագույն դատական խորհրդում կա երկու կատեգորիայի անդամներ, դատավոր անդամներ եւ գիտնական անդամներ, եւ նրանց կարգավիճակի կանոնակարգումը միասնական չի, եւ տարեկան շեմ սահմանափակում չկա եւ չի կարող լինել գիտնական անդամների պարագայում։ Սա իմ մտածումն է։ Շնորհակալություն, արձագանքում եք, պարոն Վարդան։ Խնդրեմ։ Սահմանադրական դատանի որոշումների վերաբերյալ չհայտնեցիք կիրարկման ապահովման հետ կապված, ԲԴԽ-ի հետ կապված, որքանով որ հասկացա, փաստորեն ձեր դիրքորոշումը այն է, որ տարբերակված մոտեցումն է, և մեկ այլ հանգամանք ռազմական դրության վերաբերյալ, եթե նկատեցիք խոսքումս և հարցադրումս հենց ձևակերպած էր այնպես, արդյոք հենց ձեր կողմից որոշակի քննարկում դրա վերաբերյալ իրականացվել է թե ոչ, որովհետև հենց առաջին իսկ ընդունման պայծ ակնհայտ էր, որ անհամաչափ միջամտություն կա խոսքի ազատության նկատմամբ, որն էլ ինչպես նշեցի, հետագայում հաստատվեց։ Առաջին ացյանում միջդատական վարույթի հետ կապված գործերի մակագրման, պարզապես հաշվի առնելով, որ ԲԴԽ-ից և Վճռաբեկ դատանից հրավիրյալի կարգավիճակով անձինք են մասնակցում պետաիրավական հանձնաժողովի նիստերին, տպավորությունս այնպիսին էր, որ տեղեկացված կլինեիք, դրանք իրականացվում են ձեռքով մակագրման, համակարգչային մակագրումը վերաքննիչ քրեական դատարանի գործիքներից էր, հարցս այն էր, արդյոք օրինակ այս 3 տարվա ընթացքում դա փոխելու ուղված գործողություն կատարվել էր, թե ոչ։ Պարոն Վարդանյան, ճիշտ ասած, իմ մոտ մի հարց առաջացավ, որտեղ ինչ անառողջ
Անկեղծ եմ ասում էլի, անառողջ ցանկությունն է պարզել այդ մակագրման ինստիտուտը ինչ է։ Կարող է ինչ որ մեկը կար, որ հենց տենց պետքա գնար, հիմա այդ համակարգը վերացել է, սա խառնվել է իրար։ Չեմ կարող հասկանամ, անկեղծ էլի։ Ուզում եք ասեք, մինչև 2014 թվական Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես դատական համակարգ չի եղել, դուք ձեր գործընկերներն են դրանով վիրավորում, որովհետև շատերը մասնակցել են այն դատական համակարգի ձևավորմանը, շատ ձեր հիմնական գործընկերներից, որոնք անմիջական մասնակցություն ունեցել Հայաստանի Հանրապետությունում 1998 թվականից նոր դատական համակարգի ձևավորման հարցում։ Եվ գիտեք, այդ էլեկտրոնային մակագրման համակարգը չի եղել, անկեղծ չի եղել։ Ինչ վերաբերում է գործառույթներին, կներեք, մեր համանրական դատարանի մասն օրենքը ասում է, որ համանրական դատարանի որոշումների կատարման հարցում կարևոր նշանակություն, կարևոր դերակատարությունը իրականացնում կառավարությունը, բայց պետք է իրական հարցերը մշտական առնչվեն, մի շարք օրենսդրական ակտեր փոփոխել է ելնելով համանրական դատարանի որոշումներից եւ որոշման պահանջներից, մենք շարունակելու ենք այդ գործընթացը անենք, այսինքն հակասամանրական իրավիճակներից զուսապելու համար անելու ենք ամեն հնարավոր եւ անհնարը, բայց այս պարագայում ասել, որ կներեք շատ կարճ, որ մենք պետք է ստանձնենք հիմնական պարտականությունը, այն պարագայում այդ պարտականությունը դրված է կառավարության վրա, դա սխալ կլինի, որովհետեւ եթե մեջ չեք բերում, լավ, այսքանը մնացածը ելույթում։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, խնդրեմ հարցի համար։